դրությունը գերող է։ Բոլորի համար պետք է պարզ լինի իմ ընդունելությունը, իմ հույրացումը, իմ մարդկանցությունը։ Ես նվիրված եմ մեր բոլոր ոչ թե ասեմ իմ բարեկամի համար, ես նվիրված եմ բոլոր հայ ժողովրդի մարզտարան չի հայ ազնության համար ներկամոմենտիս ինչ հայլում ենք։ Ես ուղակի, ուղակի ոնց ասեմ, նեղված եմ, իս շրջանում, որ մեր հայ ու ադրբեջանական ազգությունը դրսոված են մեր ինչի հետ, ես ուղակի չգիտեմ, թե ինչ հարցով ես մոտենամ այդ հարցին, ես իմ ընտանիքով նվիրված եմ, եթե որևէ մի ադրբեջանցին մի հատ իմ հավի հատին կտնի, ուրեմն ես 100 հատ ադրբեջանցի կսպանեմ։ Հայազգան, այլ ու ազգան, որ աշխարի մեջ նուրահատ ուրահատ, թե իրան
Զարգացման Սոնակ, այս չսոնակ մենք քիչ չէ հավաքվել։ Լավ, ի՞նչ եմ ես։ Հավաքվել են այն առիկ, որ մենք հայ ենք։ Մենք սիրել ենք մեր հայրը։ Մենք սիրել ենք հարգել ենք մեր հյուրսին, դեր ցավը տանեն։ Մենք ուշադիր Ղարաբաղում մեր Ղարաբաղը մաս մեր Նախճավանը փոխալը դրամաս եթե չէ եթե սխալա ուրեմն մեր կանոնը դիսեն բոլորս նվիրված ենք Ղարաբաղի համար կարան մեր բաժանը դնենք Նախճավանը նախ Համեն մեր հայազգի կենացում մեր հայ ժողովրդի բարի ցանկության բարի մեր հայ ժողովրդի բարի ցանկության կենացում Ալո ժանը
Şekerim, şekerim, eskezem sinon.
Նայում եմ, տեսնում եմ ոչ ոք, ոչ մի ընդառաջում չունի։ Ուրեմն ես հասնում եմ իմ տեղը։ Մի կենատ եմ առաջարկում։ Եթե դուք ընդառաջում չանեք, ուրեմն մեր մեջ բավականի նեղացկոտություն։ Չարտանեմ։ Դու շատ երեք, ընդի հազար մարդ ա հանդիպել, կերել, խմել, հազար մարդ ա անցել, հազար մարդ ա իրա բարի գործեր ասել, խուսել, բայց երաժիշտները իրավունք չունեն հանգարելու ոչ մի հարցով, ձեր ցավը տանեմ, ես երաժիշտ եմ եղել, ես նվագող, ուտող, խմող մարդ եմ եղել, ու շատ երեք, հիմի որ գնամ հասնեմ ընդեղ, հազար վերան ա բացել, հազար մարդ ա, ոսեն հազար մի բան ասում, ես ձեր ցավը տանեմ, մինակ կանցում եմ, կանցում եմ, Խմեմ մեր հայ գենացն չխմեմ քրիստոյա հայ ժողովրդական քոչարի ով չխմի ուրեմն նա ով չունի ժամար չխմի ես ձեզ բարձրացնում եմ ոյ Tu eres será Porque hoy soy yo Las manos y de ti Yo quiero estar contigo Bajo voy y seré Yo quiero estar contigo Pajana vere tesan
Thank you.
Հիհի Մրնել է Ինչ է, այդ է, ինչ է, ովի է Հա, ոտ վիզիշ, վիզիշ Եվ կմացքումա Ովու, ովու խանգարում է, սողում է, սերում կարդ Հիա, հետ ինչ է Բապա Բապ, նայ, բապ Նայ Յա Յա Սախքի
Thank you.
Oh,
ისინ საათლევანიში ბურავ სიმარაი ნანა აჯაბ მისი დინჩესკა ბარეთ მე ხაბარი მანა დუნგრა ხაკაცეთ კრა ناسان دوغالا کاروواله زخیلی سما ماش ناسان Կարամ ձեր միամետների հաշումությում։ Միշտ ունթանալուս։ Ես ունթանալուս։ Ես ունթանալուս։ Ես ունթանալուս։ Ես ունթանալուս։ Ich
Kıçistan
მეღადრე მე სვავიცო ამ სუმე ჟამაკა ჯბათ ხოკ მე გატეს ბაიცუ დესე შეღი ანქუმ შესახალავე აშკერთა ზაღი გრიშახავეს სიროიშუნა ოხი შეგრა სიროსაღე საბუხან შუბი
میاد وات وات بنات والا میبندم بابا سال هوپر اخ برده گندزم چرس